Ինչու է Երևանում ջրհեղեղ լինում ամեն անձրևից հետո։ Երևանը սիրում է ջրհեղեղ։ Ավելի լավ բան, քան սեքսը։ Մանկության ընկերոջ ձեռքերը։ Երբևէ ինչ-որ բան գողացել եք։ Իհարկե։ Ինչ։ Փուչիկ։ Հաճախ եք ստում։ Վերջերս չէ։ Երբևէ փորձել եք կեղծ ծանր հիվանդ ձևանալ, որ աշխատանքի չգնաք։ Հակառակը։ Երբևէ չեք փոշմանել, որ չեք պատասխանել ինչ-որ մեկի սիրո խոստովանությանը։ Փոշմանել եմ։ Գաղտնի սիրահարվել եք ձեր մոտ մարդու զուգընկերուհուն։ Սիրահարվել եմ, հետո ասել եմ։ Ձեր հայտնի crush-ը։ Megan Fox փոքր ժամանակ։ Ֆլիրտային ծիծաղ ունեք։ Հա, ժպիտ։ Ժպիտ, այո, օքեյ։ Կկարողանաք ապրել առանց սեքսի։ Իհարկե։ Օքեյ։ Որ տարիքից են Հայաստանում կանայք համարվում տանը մնացած։ 4-ից։ 4-ից։ Կամուսնանեիք ձեզ հետ։ Չէ։ Նորմալ է ռեստորանում հաշիվը կիսել։ Չէ։ Օքեյ։ Հարուստ, բայց ոչ այնքան գեղեցիկ կնոջ հետ կամուսնանեիք։ Հա։ Ձեր կյանքի ամենագեղեցիկ կինը։ Դեռ չեմ տեսել։ Դու։ Մերսի։ Ինչ կանեիք 1 միլիարդ դոլարով։ Կեսը բարեգործության, կեսը կուտեի։ Արդյոք մահանում է հայի գենը։ Հուսանք։